Աղուհացով Անուշ տրամադրությամբ բարի երեկո Armenia TV-ի շատ սիրելի հեռուստադիտողներ, ուրախ ենք ձեզ ողջունել։ Այսօր ես մի հիանալի հյուր ունեմ, որովհետև նա իր կերպարներով կարողանում է սիրելի դարձնել հեռուստադիտողներին, գամել հեռուստաէկրանների առջև, որպեսզի նրանք ուշադրությամբ հետևեն նրա դերերը։ Օրինակ, տաքսիստ Հենդոն դա շատ պատահական ստեղծված կերպար է, որը անհավանական ձևով սիրվել է մարդկանց կողմից, ոչ միայն հեռուստադիտողների, այլ չեմ խոսում Վերջին Բլբուլյանների ու մյուս դերերի մասին։ Մհեր Մխիթարյան սիրով Աղուհացով ես կդիմավորեմ։ Բարև ձեզ, Աղուհացով։ Լավ ներկայացրեցի, ճիշտն էի պատմում։ Իդեալական եք ներկայացրել, համարժեք դումարի չափով։ Հիմա այս մեծ հաջողություններով հանդերձ Աղուհացով քեզ երբևէ դիմավորել էին, դեռևս թե ոչ, անկեղծ եղի։ Առաջինը ես եմ մեր։ Հա, մի քանի անգամ դեպք եղել է օդանավակայանում, բայց դա չենք հաշվում։ Չենք հաշվում, առաջինը ես եմ, շատ ուրախ եմ մեր, որ եկել ես այստեղ, որովհետև դու մեր օրերում կարողանում ես ստեղծել կերպարներ, որոնք այնքան իրական են, որ կարողանում են այդպես տարածվել, որովհետև գաղտնիքը միայն դրանում կարող է լինել։ Ոնց է ստեղծում կերպարները, նոր ուտեստներին անցնենք։ Կերպարները… Այս մեկը կարճ կարաս պատասխանեմ։ Սոված փորին է ստեղծում կերպարները։ Չգիտեմ, տենց որ ասեմ հատուկ ինչ-որ սահմանում կա կամ ձև կա, որ ահա արդեն պետք է կերպարը ստեղծվի, չկա նման բան։ Խոսալու ընթացքում ինքս տինքյան գալիս է։ Խոսալու ընթացքում հա դու էլ քիչ թե շատ փորձ ունենալով կարում ես հավաքես ու ներկայացնես խնդալու հանդիսատեսին։ Այն ինչ որ նաև իրական է։ Մենք այսօր համարյա նշան դրեքի սեղան ունենք, մհեր, իդեպ նշանված ես։ Ոչ, երբ ես նշանվելու։ Այսօր այսօր քանիս նշան։ Չգիտեմ։ Ինչ ենք ուտելու այսօր։ Շատ բազմազան։ Այո, մենք այսօր ուտելու ենք անանասով աղցան, ու ուտելու ենք իտալական սենդվիչ։ Իտալական սենդվիչը վերջերս որ գնացել էի Հռոմ, այնտեղ համտեսել եմ ու Շատ համով է եղել։ Մեր լեզով ասած մնացել եմ տակը։ Հասկացա։ Տեսեք, մեզ այս համեղ սենդվիչի համար հարկավոր է պրոշուտո, որը վստահ եմ դուք գիտեք ու արդեն տեսել եք, համտեսել եք, հարկավոր են այս կարգի հացեր, հա, հացեր։ Այս կարգի հացեր են հարկավոր, այո։ Եկեք խոշոր պլանով ցույց տանք, որտեղ ոչ բուխանկայա, բուխանկա չի, մատնակաշը մատնակաշ չի, լավանելու կեմ ասում է հետ։ Մեզ հարկավոր է անանաս, հավի կրծքամիս, երկու կիտրոն, այստեղ… Դա հարկավոր է անանասով աղցանի համար, այո, իսկ սենդվիչի համար հարկավոր է հացը, պրոշուտոն, պամիդորի ճիրը, մոցարելան, պեստո սոուսը և… Եվ վերջ։ Եվ վերջ։ Իսկ հետո ջեռոցում ենք դնելու վերջնական։ Սենդվիչը ոչ։ Սենդվիչը ոչ։ Բա ուղակի տենց ուղակի սենդվիչ։ Ուղակի ուտում ենք, այո։ Շատ լավ։ Ձեզ պետք է դանակ տախտակ գործը սկսելու համար։ Ծրագրի գործընկերն է Լեհական Հանս ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է Վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս Վեգայից է։ Այն հատուկ հարմարեցված է մեզ մոտ տաղավարին։ Դուք էլ կարող եք պատվիրել ձեր նախընտրած ոճի և ձևի գույնի կահույքը, ձեզ հարկավոր է այցելել Վեգա։ Լավ ես պատրաստում խոհանոցում, թե վատ։ Ես խոհանոցում ոնց որ Մեսին խոհանոցում։ Հասկացա, որ այդքան վատ։ Ուսով ենք Մեսին այդքան վատը։ Մենք ունենք այստեղ նաև բիոկաթի թթվասերը, որը աղցանի ժամանակ օգտագործելու ենք, այն իսկապես շատ համեղ է և գլխավորը շատ անարատ։ Դե ինչ, ես առաջարկում կսենք անանասով աղցանից, քանի որ այնտեղ պրոցես ունենք երբան, միշտ կիերֆի զուգահեռ կպատրաստենք սենդվիչը։ Կտրատենք հավի կրծքամիսը։ Մեզ և մեր շատ սիրելի հեռուստադիտողներին գուցե շատ ես պատմել, բայց հետաքրքիր է, որտեղ ես ծնվել, որտեղ ես մեծացել։ Զուգահեռ հավը կտրատելով պատասխանում։ Որ գործը չմնա, մենք էլ չմնանք սոված։ Ծնվել եմ Երևանի ծննդատանը։ Երևանում։ Երևանում ծնվել, մեծացել եմ արմատներով Իջևանից եմ։ Ահա։ Բայց ծնվել ես Երևանում։ Ծնվել եմ, մեծացել եմ Երևանում, բայց հաճախում։ 32 տարի ծանցել եմ Մալասիա Սեբաստիայում։ Ողջույն Մալասիա Սեբաստիա, մեզ շատ սիրելի հեռուստադիտողներ, իջևանցիներին հատկապես այսօր ողջույն, հետև մհեր արմատներով այնտեղից է պապիկը, տատիկը։ Բոլորը, բարեկամները ու ես հաճախ եմ գնում, որովհետև տեղի բնությունը ու տեղի սնունդը գյուղական ընտրագույն տուն ունեք, որ գնում ենք։ Շատ, այդ կոլորիտը կա, այդ ամեն ինչը կա, այդ ճրճրանը, մարճակալը կա։ Քանի դու այսքան լավ պապենական հիշողություններից ես խոսում, ես քեզ ուզում եմ կարասի գինին հյուրասիրել։ Իդեպ, դու իսկապես կապված ես քո արմատների հետ, թե հանգստանում ես այնտեղ։
Չէ, չէ, կապ ունեմ արմատների հետ։ Ինչ ազդեցություն ունեն քո պապերը, քո ծնողները, քո ձևավորման վրա։ Շատ դեպքերում ասում են, որ հումորը ես մի քիչ վերցրել եմ տատիկից։ Հա։ Տատիկի տատիկի անունը։ Տատիկի անունը հիմա որ ասեմ կարող է մի քիչ ականջ ծակի, բայց ինքը յուրահատուկ անունն է, Էլիտորա։ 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 Տիկին Էլիտորա, ձեզ ջերմ ողջուններ աղուհացի տաղավարից, որ այսպիսի տաղանդավոր թորնիկ ունեք, որը խոստովանում է, որ իր հումորը ձեզանից է եկել։ Ու գյուղում էլ հայտնի է, որ տատոս շատ հումորով է։ Հումորի պետ մարդ է։ Շատ լավ, հետաքրքիր է, նրանք հավատում էին քո երևանյան հաջողություններին, որ Երևանում կգնաս, սիտկոմերում կնկարանվես, ուշադրության կենտրոնում կլինես։ Կարծում եմ այո։ Դե անկեղծ եղիր, իդեպ մեր հյուրերին մենք ամեն ինչ ասում ենք, որ նրանք շատ անկեղծ լինեն։ Հա, չէ, ես անկեղծ եմ։ Կանխատեսելի էր, այսինքն։ Կանխատեսելի էր, իհարկե, որովհետև ես պատանեկան հասակում, նաև մանուկ ժամանակ հումորի զգացում ունեցել եմ ու աշխի ընկել եմ։ Ժամանակին կար սկեչերի շարք, որը կոչվում էր Լեննականցիներն էին անում, կոչվում էր Երևան աղվես կա։ Սկեչերի շարքը հիշում ես, կամ ցեցը, կամ մեխը, կամ տանձը։ Ես այդ սկեչը տան պայմաններում քրոջս հետ բեմադրում եմ ու մարդկանց ծիծաղացնում եմ։ Ապրես, ծիծաղացնելը ամենաբարդ մասնագիտություններից է մհեր, սա քեզ այս կարևոր նոտայի վրա, որովհետև դու անում ես ամենակարևորը զվարճացնում ու ծիծաղ ես պարգևում, դա իսկապես բարդ է անել, մարդ քո հավես ու կորեկտ հումորով, չինչին։ Շնորհակալություն, որ գնահատում եք։ Դու խոհանոցում ասում ես, որ այդքան էլ լավ չես պատրաստում, բայց ես տեսնում եմ, որ լավ էլ հավի կրծքամիսը հիմա կտրատում ես։ Չէ, կատակամիկում ես նույնիսկ մեզ Երման ջուր էի դեպ հարկավոր լինելու։ Երման ջուր, խաշելու համար, սա խաշելու համար, իհարկե, մանկապարտեզում մասնակցում էի խոհարարական մրցույթին։ Որտեղն ես զբաղեցրել։ Զբաղեցրել եմ երևի առաջին տեղն եմ զբաղեցրել, որտեղ քիչ մասնակիցներ կային։ Ու գիտեք հետաքրքիր ինչն է, որ պետք է ինչ-որ վիզուալ ինչ-որ բան պատրաստենք ուտելիքներից, ընդամթերքներից, ես պատրաստել եմ մասի սարը։ Լավ էլի, այն։ Այո, պյուրեից։ Քանի տարեկան ես այդ ժամանակ, երևի 5-6, 4-ում երևի 25։ Հա, այդ տարիքի, հա, այդ տարիքի։ Բայց հետաքրքիր է, 25-ում անհետաքրքիր կլիներ մհեր, բայց 4-5-ում էկզոտիկա։ 25-ում արդեն այդ ինչ-որ դիտավորյալ բնույթ ունենա, որ այդքան սիրուն չէր լինի, բայց այն ժամանակ պատահական տենց է։ Շնորհակալություն Գարնե, մեր տակ ջուրը բերեցիդ մհեր խաշելու համար։ Մհեր, հիմա նախ Ես ինչ ես թափել ամբողջը ստեղը տալուրը։ Խափելու օրն այսօր ապրիլի 1-ը, խափեցի 1-0 օգուտից։ Բայց որովհետև հեռու չի կարելի բան թափաստում, դրա համար հավատա։ Բայց դու հավատացիր, խափեցի, բայց հիմա հեռուստադիտողներն կհետաքրի, ապրիլի 1-ն է։ Ստանրվածքում մազերում նկատում ենք առատություն։ Հիմա նայելու են քննարկեր, ավելի լավ է քննարկման փոխարեն միանգամից ասենք, թե ինչից ավելի կոնկրետ քննարկեն մարդիկ։ Ինֆորմացիան, որպեսզի ավելի ճիշտ գրի լինի։ Այդտեղ հասնի ու կոֆեի սեղանի շուրջ մարդիկ ավելի կարենան լայն խոսան։ Այո։ Մազերի փոխպատվաստում եմ արել ու շատ գոհ եմ։ Բժիշկ Թորգոմի ձեռքը շատ պրոֆեսիոնալ ձեռք է ու այդ պրոֆեսիոնալիզմի պատճառով ես համարյա թե ցավ չեմ զգացել։ Քանի ժամատևում ամբողջ պրոցեսը։ Հա, իմ դեպքում նկավված է դրաֆտերից, թե քանի դրաֆտ են տեղադրում, իմ դեպքում տեղադրել են 2500 դրաֆտ, դրաֆտի մեջ կարա լինի 2-ից 3 մաս, տևելա 6.5 ժամ իհարկե դաթարով։ Ու անցել է հավես միջավայրում, որտեղ օգնող մարդիկ էլ հումորի զգացում ունեին ու ամբողջ վիրատության ընթացքում ասել, խոսել ու ծիծաղել։ Հիմա հեռուստադիտողներ հետաքրքրա, դա տևում է 6 ժամ, հետո 6 ամիս, հետո երբ կունենաս լիարժեք մազեր, որպեսզի շատ ծավալվի։ Տարի հետո արդեն ես հանգիստ կարամ շամպունի գովազդի մեջ նկարվեմ, այսպես մատերս մստելով, սենց անելով, ոնց որ դու։ Խոճուճ մազերով այդպեսի։ Շատ տարի հետո կարան դիմեն ինձ գովազդատումները։ Մհեր, Երևանում Մալաթյա Սեբաստիան ծնվեցիր, Մալաթյա Սեբաստիանից հիշում եմ, դու 30-ն արդեն քանի տարեկան ես, այդ տարիներին բակը շատ կանչող էր միջավայրը եւ նաեւ մասնագիտություն ընտրությունը, ինչպես ես կարողացել դա դասավորել ճիշտ դարակներում։ Ճիշտ է, դարակներում դասավորել այդ ինքնաբուխ է ստացվել, բացի նրանից, որ բակը կանչող ա եղել, ես համար շատ հերոստա ցույց դիտող եմ եղել։ Ես դեռ հիշում եմ քո հաղորդումները, ես բաց չէի թողում։ Ուրա։ Ես վերնագիրը կասեմ, հետո կհասկանան, թե պետքա թողել, թե չէ։ Մենք ենք հաղորդաշարքը, այո, ես
տենց հաղորդում, տենց թողարկում չի եղել, որ ես բաց թողեմ։ Ինչ խոսքով հեռուստատեսությունը դեռ այն ժամանակվանից ինձ հետաքրքիր ա եղել։ Ասացի օրերից մի օր ես էլ մտնեմ այդ քաղաքուսու մեջ, այո։ Բայց մտածում էիր, որ այդքան օրինակ YouTube-ում այդ կերպարը կստեղծես։ Նայ, մենք բոլորս YouTube-ում դժվարանում ենք ինչ-որ բան անել, մտածելով, դա կստացվի թե չի ստացվի, չէ՞, դա մի տեսակ ռիսկային process է։ Իսկ տաքսիստ, հենդոն, չգիտեմ, որ մարդիկ իրար ուղարկում են, share են անում, TikTok-ում հազար ու մի fake edge-եր կան, որոնք, չգիտեմ, նկատել ես թե չէ, բայց այդ հատվածները առանձնացնում են։ Հենց դա չի եղել ցանկություն, որ կոնկրետ YouTube-ի համար ինչ-որ պրոյեկտ անել։ Ստեղծվել է կերպարը COVID-յան ժամանակաշրջանում, անելու բան չունեինք, տանից չէին կարողանում դուրս գալ, lockdown էր ու այդ դեպքում ամեն մարդ արդեն այն ինչ սքիլ ունի, փորձում այդ ժամանակաշրջանում զարգացնի կամ օգտագործի։ Ես էլ քանի որ զբաղվում եմ հումորով, ասացի ինչու ոչ, փորձեմ մի բան մոգոնեմ։ Որտեղ ես ընդունվել մահի։ Ես կարելի ասել բարձակար կրթություն չունեմ, բայց մասնագիտությամբ սպորտսմեն եմ, կապ չունեմ այս բնագավառի հետ։ Ու մարզիչս է, հա, ամբշամարտի եմ երկար տարիներ հաճախել, մարզիչս է ասում էր, որ ինձ թվում էր մհեր ավարտել է թատրոնի ինստիտուտը, կինոյի ինստիտուտը, որովհետև, չգիտեմ, 1000 ու մի ուսանողներից միշտ ավելի մի րոպե բացահայտումներ ենք անում, հետո ամբշամարտիկ։ Ամբշամարտիկ միշտ մարզիչս էլ ասում էր, ընկեր Վռամը, ողջունենք ընկեր Վռամին, երկար տարիներ մարզել է ինձ, ասում էր, այդ տղա, սենց ձենով, քո տեղը գորգը չի, քո տեղը մարզադալիճը չի, քո տեղը շոուն է, որովհետև երբ որ ես դուրս էի գալիս մենամարտելու, գոտեմարտելու, փորձում էի հակառակորդին ծիծաղեցնել, ընդհանրապես հետո փորձել ծիծաղեցնել, իմ մոտ ես շեշտեցի իրոպներ առաջ, որ մանուկ հասակից եկել, նույնիսկ դպրոցում, երբ որ դասատուն չարությունն է անում, կանգնացնում էր անկյուն, ես անկյունից փորձում էի դասարանին ծիծաղեցնել, հա, մեշկով էր ուսուցիչը նստած չէր տեսնում, բայց ընտեղից արդեն չգիտեմ, եթե ձմեռը գլխարկ էինք դնում, փորձում էին այնպես դնել գլխարկը, որ ականջները սենցներ ու դասանը հրհրում էր։ Մհեր, դա անում են աշխարհի ամենաբարի մարդիկ, որոնք ուզում են շրջապատում ժպիտ տեսնել, որոնք ուզում են ծիծաղեցնել ու զվարճացնել։ Քեզ հասկանում են քո շրջապատում, օրինակ, այդ ժպիտը տարածելու համար։ Լիովին, կարևորը դա, իրականում կարևորը, որ հասկանում են քո արած հումորը ու գնահատում են, որովհետև ես ստեղծագործելու մեջ ունեմ մի հատ սենց, ոնց ասեմ, սկզբունքային բան, ես թեմաներին կարող շատ ուրիշ ռակուրսից նայեմ ու այդ ուրիշ ռակուրսից ստեղծագործեմ, որը ինձ ա դուր գալիս, որը կարող ա շատերը այդ թեմային չեն առնչվել, բայց երբ որ այդ իմ արած հումորը մարդիկ այդ նուրբ հումորը բռնում են, սենց ասած անցալում են, դրանից ես մեծ բավականություն եմ ստանում, նույնիսկ ուզում եմ այդ մարդու հետ ծանոթանալ, որ հասկացավ այդ իմ արած հումորը։ Հիմա տաքսիստ Հենդոն ով ա։ Տաքսիստ Հենդոն ինքը հավաքական կերպար է, ինքը տաքսիստ Հենդոն, բայց կարանք տենց այդ մարդուն տեսնենք օրինակ խանութում որպես վաճառող, Վարսավիրանոցում որպես վարսահարդար կամ շուկայում որպես էլի վաճառող կամ գնորդ, այս բոլորը, այո, բոլոր սվեղաներում կարանք տեսնենք տաքսիստ Հենդոն։ Քեզ պետք է կացա, որպեսզի հավի կրծքամիսը մենք խաշենք։ Ծրագրի գործընկերն է Biocat ընկերությունը, որը հիմնադրվել է 2003 թվականին և իր սպառողին ներկայացնում է բացառապես անարատ կաթնամթերք։ Ընկերությունը իր արտադրանքում օգտագործում է միայն բնական կաթ, բացառելով 4 կաթի օգտագործումը։ Հատուկ ուշադրության արժանացնելով դիետիկ մթերք սպառողներին, արտադրում է նաև ցածր յուղայնությամբ կաթնամթերք։ 2010 թվականին Biocat ընկերությունը կառուցեց նոր գործարան և վերազինեց այն ժամանակակից սարքավորումներով, ինչը էլ ավելի ապահովում է որակյալ և անթերի ապրանքի արտադրությունը։ Ի դեպ, Biocat-ը ռեբրենդինգի արդյունքում սպառողին է ներկայանում բոլորովին նոր տարաներով, որոնք արդեն կարող եք գնել բոլոր խանութներում և սուպերմարկետներում։ Իսկ քեզանից կպատմես, Արտակ ջան, ես հենց հրավիրեց քո հաղորդման հյուր, դե ինձ են հարցնում, ես հիմա անձնական հարցեր եմ քեզ տալու, հենց անձնական հարցեր տալիս եմ, հյուրերը ինձ են տալիս, բայց երբ որ հրավիրեն իրանց հաղորդման հյուր, ես իհարկե կպատմեմ։ Ի դեպ, անձնականում ինչ կա, սիրահարված ես մհեր, թե ոչ, հիմա շատ հեռուստադիտողներ, մանավանդ վերջին ֆիլմից հետո պակլոնիկները մտածում են, հիմա մանավանդ հիմա իմացան սպորտսմեն են, միևնույնն է, դա ավելի գրավիչ կդարձնի նրանց համար։ Այո,
Ձեր սիրտը զբաղված է իտարտաս գործակալություն, Արտակ Վարդանյան, խնդրում եմ պատասխանեք։ Այո, այո, իմ սիրտը զբաղված չի, իմ սիրտը ազատ է, այո, չի, զբաղված չի, կարակնստեք։ Կարակնստեք զբաղված չի։ Առաջանակ։ Աղջիկ, մհեր, դու սիրահարվել ես երբևէ։ Ես սիրահարվել եմ, բայց եղել է դպրոցական տարիներին, մեծ հասակում, դե լավ, դա ինչ թաքցնեմ, չէ, մեծ հասակում չի եղել։ Բայց ինչ գիտես, որ դպրոցական տարիներին դա սեր է եղել, չէ, որ դա պատանեկան, թինեջերական… Դե այն ժամանակ դա վերնագրում ենք, որ դա սեր է եղել, այո, դա կողքի աղջիկներ ընդեղ, օրագիր պահողները, նշումները, անողները, ասում են սա սեր է, սա իրոք սեր է, դա իրոք սեր էր։ Բա ինչու այս տարիների ընթացքում որևէ մեկին չես հանդիպել, մարդ հայտնի դառնալուց հետո, բլբուլյաններից հետո չեմ կարծում, որ երկրպագունների պակաս է եղել։ Երկրպագունների պակաս չի եղել, բայց դա չեմ օգտագործել, երկրպագուններին չեմ բերել իմ անձնական դաշտ ու… Բայց Instagram-ով կգրեն գեղեցիկ աղջիկները… Օքեյ, գրում են, էլի հարց չկա, էլի հա, շփվում ենք, բայց այդ շփումը չի տանում դեպի ԶԱԳՍ-ի դուր։ Հասկացա, չի վերացում, սիրո։ Շատ լավ, իսկ… Տանա դեպի ԶԱԳՍ-ի կողքը։ ԶԱԳՍ-ի կողքը։ Արի սենդվիչն էլ պատրաստենք։ Սենդվիչը պատրաստենք, հասկացա։ Ոնց հասկանում եմ, քո ամենասիրելի հատվածներից մեկն է։ Այս սենդվիչին շատ երկը պատմեմ, իքը փոքր պատմություն, Հռոմում գնացել ենք Հռոմը տեսնելու, Պոնչը, Պոնչը, ով եղել է ձեր տաղավարում, գնացել էր Հռոմ ու ասեց անպայման գնացեք սենդվիչից փորձեք։ Ու այսօր մենք փորձելու ենք աղուհացի տաղավարում։ Իդեպ բաղադրատոմսերը, որ նկատեք, այս նույնը դուք կարող եք շատ հանգիստ ձեռք բերել, ասի այստեղ մի հատ էլ դանակա, կարող եք դանակ։ Օքեյ, բայց մեզ պետք է թավա կրակի վրա դրված։ Թավա կրակի վրա դրված։ Այս հիմա թավա կրակի վրա կդնեմ։ Դու պատմիր քո Հռոմի պատմությունը, զուգահեռ կարող ես։ Մի խոսքով Վատիկանից ոդկով համարյա ժամ քայլել ենք այս սենդվիչի հետքերով։ Գեր հոգնած, ուժասպառ եղած, որ փորձենք։ Ու այդքան համով է, հիմա այդ նույնը կրկնում ենք մեզ մոտ, արդեն պարզ կլինի։ ABC մակրող միջոցների լայն տեսականին նորույթ է հայկական շուկայում և իր կայուն տեղն ունի։ Սա գնի և որակի կատարյալ համադրություն է։ Եվ հենց դա է պատճառը, որ ABC մակրող միջոցները ուղակի անփոխարինելի են կենցաղում։ Տեսականին բազմազան է, շամպուն, լվացքի փոշի, հատակը մաքրելու հեղուկ, հեղուկ օճար և իհարկե խոհանոցային եռուզեռից հետո ձեզ հարկավոր է մեկ կաթիլ ABC և ամեն ինչ կընկնի իր տեղը։ Այստեղ մենք հացը բաժանեցինք երկու մասի, այն ինչ որ ձեզ ցույց տալի։ Հացը բաժանեցինք երկու մասի, վերևի հատվածից խմորը հեռացրեցինք։ Հիմա այս պահին մի քիչ ձիթայուղի մեջ տակացրած թավայի մեջ, այնքան որ տշտժացեցինք։ Շատ քիչ տշտժացեցինք, մեզ պետք է մատ կամ պատարակ, հա։ Այ հիմա ես քեզ կտամ պատարակ, հա։ Պատարակ։ Կամ այսպես փոքր դանակել կամ որ ուզում ես կարող ես ընտրել։ Փոքր թող լինի։ Պեստո սոուսը։ Տարածենք։ Ինչ համեղ է լինելու, մի փոքր դիթայում եմ պերֆեկտո, լրիվ իտալական տարբերակով, մենք այստեղ նաև ունենք բուրիտո, դրա մասին մոռացել էինք նշենք, սա… Բուրատա։ Բուրատա։ Բուրիտո կարենք ունենենք, եթե մեքսիկական ինչ-որ բան պատրաստենք, բայց… Բուրատա, ճիշտ ես, ինչ խոս շփոթվեցի, բուրատան շատ համեղ է, վերջում ենք վերենց ենց դղկալով դնելու, հա, թե… Հեսա հերթականությունը տենց, որ ասեմ ինչ-որ էական նշանակությունի չէ, հենց հիմա եթե դու որոշեցիր բուրատան… Դու խոհանոցում եմ, որ հենց սենցա լինում էքսպերիմենտ ենք, այն չոր մի խոհանոց, որը շատ է սիրում, յուրահատուկ ձևով։ Որտեղ կան կծու ապուրներ սննդամթերքներ։ Ազիական պաստորին օրինակ։ Մհեր, կհիշես Իջևանյան քո տատիկի կամ մայրիկի պատրաստած մի անուշ ինչ-որ ապուր կամ ճաշ, որը դրա քեզ ասոցացնում ես մանկության և հիշողությունների հետ։ Բլինչիկն է եղել դա։ Բլինչիկ։ Բլինչիկ ես շատ եմ սիրում։ Բլինչիկ ու թփով տոլմա, ու ես որ իմացա թփով տոլմայի օգտակարությունը, սկսեցի ավելի շատ սիրել թփով տոլման ուրակի ֆենոմենը։ Չկա տենց բան։ Մածունով թփով տոլմա։ Մածունով թփով տոլման։ Իսկ ինչով է յուրահատուկ, որ նրանք պատրաստում են։
Ստումա հոգի են դնում ուսերեն։ Հա, չէ։ Տեսակ լավ տրամադրություն։ Ես քեզ ընթացքում ուզում եմ հյուրասիրել Բիոկաթիայի շատ համեղ պանրիկները, վստահ եմ այն մեր ախորժակը կբացեն, ու մենք երբ գինու հետ համտեսում ենք, մի ուրիշ։ Այո, տրամադրությունն է լինում։ Լավ, չէ՞ աղուհացի տաղավարում։ Իզելական է, ես վաղնել կգամ։ Ինչ համեղ։ Ես պատկերացնում եմ, որ հետո պրոշուտոն էլ դնելու ենք վրեն, ու ինչ համեղ սենդվիչ ենք ստանալու, դեռևս աղցանն էլ պատրաստման փուլում է։ Ինչքան է եռալու այս հավի կրծքամիսն, ինչ թվում է։ Չէ, մի քիչ էլ ապեր։ Մի քիչ էլ թող լինի։ Պրոշուտը այս կողքերի մասը կարանք հեռացնենք։ Հետ է, մի քիչ մենք գազաջախի կողքը թափ թփել ենք, բայց դա հոգ չէ, որովհետև կա ABC մակրո միջոցները, մի կաթիլ ու բավական է, որպեսզի տարածքը միանգամից մաքրվի։ Ներկայացումներ ունես նաև ստենդափեր ավանդական թատրոնում։ Երբևէ հրավեր ունեցել ես խաղաստես ես ինչ հարց տվեցի ու վերադարձա։ Շատ հետաքրքիր հարց տվեցիր, հա։ Արդեն մի տարի կլինի, ինչ ես ներգրաված եմ մի պրոյեկտում, որը կոչվում է No Makeup։ Դա կոմերցիոն ներկայացում է, հումորային պարզա։ Ու այդ ներկայացումը ինձ համար դեբյուտային էր թատրոնի բեմում, բայց ցուցուցու լավ է ստացվում, որովհետև արձագանքը թե խաղանկերներից, թե հանդիստատեսից շատ դրական է։ Իսկ քո կարծիքով ավանդական թատրոնի մասին նա Գաբրիել Սունդուկյանի ազգային ակադեմիական թատրոն, դրամատիկական Հակոբ Պարոնյան, օրինակ այդտեղից երբևէ պատկերացնում ես դու մշտական դերասան աշխատել։ Չգիտեմ, չգիտեմ, տենց ռեպերտուարային ներկայացումների մասին է խոսքը, չեմ մտածել։ Բայց կուզեմ փորձեմ։ Հետաքրքիր կլինի փորձը։ Հա, կուզեմ փորձեմ, բայց չգիտեմ, մարդիկ եթե ինձ տեսնում են հումորային ապալոշկայի մեջ, կարծում եմ այդտեղից դուրս մի քիչ դժվար կլինի ընկալելը, բայց ամենայն դեպքում կուզեմ։ Սա կուզեմ, սա մետ տակջերի մեջ դնենք։ Այո, էլի տակջերի մեջ։ Պամիդորի ճիրը, կարանք մի քիչ վրայից։ Այստեղ մի քիչ ջուր ունենք, այ հեսա սրանով տարա ունենք։ Հսա ունենք ջուր։ Հա, մի քիչ էլ մնացել է։ Մենք ունենք լոլիկի ճիր, այդ տաք ջրով մի քիչ թրջում եք, որպեսզի հետո աղցանի համար, թե սենդվիչի համար, հա, դնելու ենք սենդվիչի մեջ էս։ Իդեպ շատ օգտակար են, ասում են, որ այս լոլիկների մեջ անհավանական շատ վիտամիններ կան, արևից մնացած ու տենց արևից փոխանցվող։ Դե ինչ, հիշեցնեմ, որ հացը վերցնում եք, բաժանում եք երկու մասի, նախապես թավայի մեջ դիթայուղով տշտժացնում եք, դրա վրա կսում եք պեստո սոուսը, հետո պրոշուտոն, իսկ հետո հիմա մհերը արդեն գաղտնիքները կբացի։ Աղ, իհարկե ունենք Մարանիկ ընկերության այս յոդացված աղն է, գիտես տարածաշրջան ունի ճունիցով, ունի յոդի պակաս։ Ունի աղ։ Ունի աղ։ Այո, կարևոր է, որ կարող ենք լրացնել։ Հավի կրծքամիսը նախապես խաշում ենք, որպեսզի աղցանը նույնպես լինի։ Այո, մենք ավելացնում ենք աղ ըստ ջաշակի։ Այդ նախադասությունը պետք է տենց արտասանես, չէ՞, որ համով լինի աղ ըստ ջաշակի։ Բայց մարդ առանց աղը համտեսելու ավելացնում։ Ես եմ այդ մարդը։ Առանց համտեսելու ավելացնում, հա, պետք է հաստատ սենց տենց պետք է։ Մենք հայերս աղ սիրող ազգ ենք։ Հա, ես ընդունում եմ այդ, բայց որ գոնե յոդացված լինի, այս դեպքում գոնե առողջություններից քիչ վնաս այս դեպքում կտանք։ Իդեպ մենք իսկ հավի կրծքամիսը լավ եփվել է, մհեր, ինչ ասեցիր։ Կարանք անջատ ենք։ Կարանք անջատ ենք, չէ։ Այո։ Ոչինչ, որ մի քիչ թափ տպել ենք, նորից հիշեցնենք ABC մակրո դեպքում։ Դե, բայց կարևոր է արդյունքն է, մենք ունենալու ենք երազած արդյունք։ Սիրելի հեռուստադիտողներ, Կարասը ոչ միայն գինեգործության ոլորտի առաջատարն է, այլ նաև կարողանում է հետևել մեր երկրում կատարվող կարևորագույն մշակութային իրադարձություններին։ Կարաս գինիները հանդիսանում են Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի Տետատետ և Արամ Խաչատրյան համերգասրահի համերգներ տանիքում նախագծերի գործընկերը։ Հին ավանդույթների վերականգնումը և երաժշտական մշակույթի նոր զարգացումները Կարասը արագորեն նկատում է։ Եվ ահա կրկին, Կարաս այն տեղ է, որտեղ մեզանում մոռացված կամ կորսված վինիլային սկավառակների մշակույթն է և իրենց յուրովի արտահայտությունը։ Վերջերս վերաթողարկվեց Արթուր Գրիգորյանի «Դռները» ալբոմի վինիլային սկավառակը և շատ շուտով սպասվում են նորերը։ Կարաս գինիների հետ հետաքրքիրը այստեղ միահյուսվում են հայկական ժառանգությունը, միջազգային փորձի և նորարարական մտածողության հետ։ Մի քիչ կարանք անենք, գիտես ինչ, մի քիչ կարանք անենք պեստո սոս։ Պեստո, ըհը։ Պեստո։ Դուք արդեն խոհանոցում, որ ստեղծագործում եք, դա լավ նշան ունի, մհեր, նշանակում
Շուտով վերադառնում եմ, կող կստեղծագործեք ննջասենյակում էլ միջոցով։ Ո՞տե ո՞տե դնել կքցեք հետո վերջում։ Բայց ստեղ իրոք պեստոյա թռել, այս խափեցի երկրորդ անգամ 2-0 օկոտին, ես չեմ մոռանում, որ այսօր ծիծաղի եւ խափելու օրն է։ Ես գիտես քեմ խափնում, որովհետեւ ես մտածում եմ իրոք դու ուշադիր ես իմ հանդեպ։ Կարաս ինչ-որ ասես։ Ես անգամ ուշադիր եմ, որ հիշում եմ ապրիլի 1-ը, օրինակ։ Տեսար, ես երկու անգամ քեզ խափեցի։ Հիմա ապրիլի 1-ը քեզ պետք է պաշտոնապես սահմանեն մեզ մոտ որպես հումորի ու հացը տուր, այդտեղ հաց չկա, ապրիլի 1-ը շարունակվում է, ասես դա 2-1։ 2-1։ Ահա, պաստորեն հակահարցակման է դիմել հակառակորդ ջոկատը։ Չէ, քո սենդվիչները արդեն ամեն ինչ ասում են մհեր, որ քո ձեռքը լավն է խոհանոցում տեսնենք։ Շատ ռեկլամնի բացեցի, դե։ Բայց քեզ ասեմ, քեզ շատ կստազի խոհանոցային շոուները։ Հա, չէ։ Այո, վստահ եմ շատ լավ ու հետաքրքիր կստացվի։ Որ խնդրեմ հացը կտաս։ Երկրորդ անգամ։ Միրոպե 3-0 չի դնել արդեն։ Հիմա մենք սրանից հետո հավի կրծքամիսը։ Հավի կրծքամիսը ծվեն-ծվեն ընկանում։ Այո։ Պաստորեն, դու ունես իսկական բարեցի բնավորություն, որը կարող է երկար այսպես պարտության կրելու, պարտվելու պես մի բան ցուցաբերել, հետո արագ հակահարցակում լինեն։ Այդտեղ ամեն դերը խաղում, որ իմ սիրած ֆուտբոլային ակումբը Մադրիդի Ռեալն է։ Ահա։ Մադրիդի Ռեալը այդտեղ էլի ունենք։ Այդ թիմը հայտնի է կամբեքներով, այո։ Հետա գալիս պարտված վիճակում, այն ինչ անում եմ ես։ Մեզ պետք է այդտեղ փիղ։ Չկա, չկա, բայց հաճելի է արդեն։ Ես ասում որ արդեն էլ արդեն անհնար էր պատկերացնել, է։ Իսկ ապսե, որի մեջ մենք պատրաստելու ենք հացը։ Այ դա արդեն առանձնացրել ենք այստեղ։ Ըհը, սա ապսեն է։ Մի քիչ այս կողմից կարող ես թափ տալ, որ դու 3-1, 3-1 ավելորդա։ 3-1 օգուտ արտակին։ Չէ, բայց ասացի թափ տուն ինչ է, այստեղ բան կար կպած։ Խափնվեց, խափնվեց։ Ոչ չկա բան կպած։ Չէ, իրոք չկա։ Իրոք չկա, իրոք չկա կպած։ Դրա համար խափնվել է եղավ։ Հիմա արդեն ով օդի վրա, քանի որ րոպեներ են մնացել, մինչև աղցանն էլ պատրաստենք, արդեն վերջնական այն որ արդեն վախեցա։ 3-2։ 3-2։ Մարանիկ ընկերությունը առաջարկում է փաթեթավորված ձավարեղենի ավելի քան 40 տեսակ, որոնցում առկային ձավարեղենի ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ տեսակներ։ Նույնը կարող եմ ասել նաև համեմունքների մասին, ավանդական եւ մշտապես կիրառվող, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին ներկայացված է մեզ մոտ տաղավարում։ Ընկերությունը շուկայի առաջատարն է արտադրանքի բարձր որակի եւ որթեգրած աշխատանքային սկզբունքների շնորհիվ։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Շատ սիրելի հեռուստադիտողներ, ես այսօր աղոհաց եմ կիսում Մհեր Մխիթարյանի հետ, տաքսիստ Հենդոն է այստեղ ներկա նաև եւ իր բոլոր կերպարները ժամանակաժամանակ գալիս եւ գնում են։ Հենա, տաքսիստ Հենդոնը 4-2 օգուտ ինձ։ Սպասի սա կգա։ Իբր էլի ես մեկը։ Երեքով երկը։ Դե ինչ մեր աղցանն էլ է համարյա պատրաստած։ Ավելացնում ենք եգիպտացորեն։ Հավի կրծքամիսը կանաչին արդեն ավելացրել ենք եգիպտացորեն։ Մնում է եգիպտացորեն։ Մեզ անհրաժեշտ է լինելու նաև բիոկաթի այս շատ համեղ թթվասերները, որոնք օրգանական են, համեղ եւ մենք աղցանների մեջ օգտագործում ենք։ Երկուսն էլ բացեմ, թե մեկը բավական է։ Չէ, մեկը բավական է։ Մեկը բավական է։ Ինչ համեղ հաց ենք ուտելու, մհեր։ Շատ, շատ։ Վայ չուտող են, վայ չուտող են, տենց ասում են, չէ։ Իսկ փոքր ժամանակ ասում էին, որ չուտես մինչև վերջինը, գեշ կլինի եւ այլն։ Գլխիդ կլցնենք։ Գլխին կլցնենք։ Չէ, քանի որ տենց շափաբաժինը միշտ քիչ ա եղել, գլխին լցնել այդքան էլ չի խրախուսվել։ Իսկ թեմաներ չի եղել ընդ որ խնդրում են բանը կտաս, այ ինչքան եղավ հաշիվը։ 4-3։ 4-3։ Քանի հաղորդմանը մնացել են հաշված րոպեներ, հավաքի քեզ, որ հաշիվը լինի 4-4 չլինի, լավ, սենց ասենք։ Մեր սենդվիչներն էլ ված չեն եղել, իդե փեսա կփորձենք։ Խառնենք։ Ահա։ Խառնենք։ Մհեր, պատկերացնում ես քեզ ռոմանտիկ ընթրիկ պատրաստելուց, որ տենց մոմեր եւ այլն, թե տենց բնավորության բարեսները տենց բաներ չեն անում։ Բարեսները կապ չունեն, բարեսները գավեր։ Բան, իրենք կարող են զբաղվում են սպորտով, բայց իրենք շատ զգայուն մարդիկ են։
Կարևոր է հավասարակշռված։ Հա, սպորտմենները ունեն հավասարակշռված, որը խրախուսել է։ Կարող եք պանիրն էլ ավելացնել նոր խառնը։ Վերջում պանիրը կարող։ Հա, որ գեղեցկությամբ այդպես մնա։ Դե ինչ, ես առաջարկում եմ, որ սենդվիչից կարելի է արդեն փորձել։ Հա, կարելի է, բայց M1-ից փորձիր, սրա մեջ մազ կա։ Դե, չեմ խափնվել, նայ, չեմ խափնվել, չեմ խափնվել։ Ավելացնում ենք պանիր։ Ահա։ Դու ավելացնում ես պանիր։ Պարմեզան պանիր ենք ավելացնում վերջում այս շատ համեղաղ ցանի վրա ու փորձելու եմ մի սենդվիչ, որը Մհերը փորձել է Հռոմում, նրան խորհուրդ է տվել Պոնչը։ Ու սենդվիչը գիտես ով շատ համով պատրաստում, Արմանը Սարգսյան, ով մեր ֆիլմի ռեժիսորն է, խորտվողներից մեկն է ինքն էլ։ Անմահական համեղա։ Ինձ թվում է, այստեղ չկա մի այնպիսի մի բան, որ դրել ես մեջը, որ բացածեր, բայց այդքաներ ինձ դուր չեկավ։ Այսօր ապրիլի 1-ն է, չես խափնվել, շատ համեղա։ Արի Աղցանից էլ մի փոքր օգտվեմ։ Մի փոքր օգտվի։ Որ հիշում ես, չէ՞, հաշիվը։ Այո։ Այս փոքր կթալով խառնում էի, դրա համար էլ մի քիչ դժվար ստացեց, բայց համը միևնույնն է, մենք հիմա կզգանք, հետո մեր թիմով Անուշ կանենք, սա էլ փորձենք։ Մհեր, սենդվիչը 10-ից 18։ 10-ից 18։ Չեմ խափնվում։ Ինչի համար։ Ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է, 10-ից 18, սա 10-ից 9։ Ինչու 10-ից 9։ Որովհետև ոչ, սենդվիչը այնքան համով էր, կարող առաջին էնի փորձեցի, հետո էս համար։ Իսկ իրար հետ համտեսելը մի քիչ։ Բայց երկուսն էլ շատ անմահական համեղ էր։ Մհեր, նորից քեզ մաղթում եմ շատ լավ բեմ, շատ լավ ծափահարություններ եւ շնորհակալություն աղուացով ինձ հետ այս շատ լավ ժամանակ անցկացնելու համար։ Օփ, 4-4, այո, հաղթողներ ու պարտվողներ չկան։ Համաձայն եմ, համաձայն եմ։ Մերսի հրավերի համար։ Դե ձերքով անենք հերոստատիտողներին, աղուհացով կհանդիպենք։